Բարևձեզ, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, 2016 թվական պետական բյուջեի նախագծի քննարկումները, ինչպես միշտ շագրգիռ էին, հնչեցին եւ ծանրակշիռ տնտեսական ու քաղաքական հարցադրումներ եւ բազմաթիվ կարեւոր ծրագրերի ֆինանսավորման ավելացման առաջարկներ։ Ինչպես աշխարհի ցանկացած երկրում, Հայաստանի Հանրապետությունում էլ տարեկան բյուջեն երբևէ հնարավորություն չի ունենում ընդգրկել բոլոր ցանկությունները։ Ի վերջո, տարվա գլխավոր ֆինանսական փաստաթուղթը ոչ միայն ֆինանսական, այլ քաղաքական առաջնահերթությունների, հնարավորությունների եւ ցանկությունների հնարավորինս համադրման փաստաթուղթ է։ Իհարկե, կարելի է ունենալ այլ մարտավորություն, ամրագրել տնտեսական աճի շատ ավելի հավակնոտ նիշ, իսկ հետո փորձել հիմնավորել, թե ինչու հնարավոր չեղավ այն իրականացնել։ Հավատացնում եմ ձեզ, հիմնավորումներ, այն էլ այսօր, հաշվի առնելով թե համաշխարհային տնտեսական ռիսկերը եւ թե աշխարհակաղակական զարգացումները, որքան ասես հնարավոր կլիներ գտնել։ Լինեմ անկեղծ, բյուջետային քննարկումների ժամանակ եղել է այդ կարգի մոտեցում ևս՝ գնալ լմար ռիսկի, եւ տնտեսական աճը բյուջեն կանխատեսել ոչ թե իրատեսական 22%, այլ հայտարարել ավելին։ Բացի մոտեցումները անփոփոխ են, իրավիճակի ճշմարիտ առանց գունազարդումների ներկայացում, միաժամանակ նախանշելով մեր տեսլական ու առաջնահերթությունները երկրի կարևորագույն քաղաքական հարթակում հնարավոր զարգացումների վերաբերյալ, ազնիվ եւ անկեղծ երկխոսություն ժողովրդի, քաղաքական ուժերի, պատգամավորների հետ։ 2014 թվականի վերջից մեր տնտեսությունը հայտնվեց տարածաշրջանային նոր զարգացումների ազդեցության ներքո։ Ներկայիս արտաքին մարտահրավերները ի տարբերություն 2008-2009 թվականների մարտահրավերների իրենց բովանդակությամբ միայն տնտեսական չեն, այլև քաղաքական կամ աշխարհակաղակական են, իսկ դա նշանակում է, որ դրանք ոչ միշտ են կանխատեսելի եւ հաշվարկելի։ Այդ պատճառով է, որ միջազգային հեղինակավոր կառույցները համարում են, որ աշխարհը եւ հատկապես մեր տարածաշրջանը այսօր ավելի բարդ իրավիճակում է, քան ոչ վաղ անցյալի ֆինանսական ճգնաժամի տարիներին։ Այս պայմաններում մենք չունենք այլ ընտրանք, քան նոր իրավիճակին համահունչ դարձնելու համար ճշգրտումներ մտցել մեր որդեգրած տնտեսական բարեփոխումներում։ Դրա համար մենք կմերանայենք մինչև 2025 թվականը տնտեսության հեռանկարային զարգացման ծրագիրը, որը հաստատվել էր 2014 թվականի մարտին։ 2016 թվականին մենք սկսենք դրա համապարփակ համակողմանի վերանայման գործընթացը, դրանում ապահովելու լայն հանրության, քաղաքական ուժերի, քաղաքացական հասարակության ակտիվ մասնակցությունը։ Փոքրինչ անդրադաս կատարեմ այս տարվա տնտեսական զարգացումներին։ Տարվա ընթացքում արտաքին շոկերն իրական լարվածություն ստեղծեցին Հայաստանի Հանրապետության տնտեսական կայունացման համար։ Գործընկեր երկրներում արձանագրված տնտեսական անկումը բերել է մեր արտահանման հիմնական շուկաներու սպառողների գնուղականության նվազեցմանը, ինչն իրապես դժվարացրել է մեր ապրանքների արտանումը, որն իրտին բացաբար է ազդել տնտեսվարողների եկամուտների վրա։ Հարգելի պատգամավորներ, 2015 թվականի հունվար-հոկտեմբեր ամիսներին Ռուսաստանի Դաշնությունից ռուբլով տրանսֆերների ծավալը թեև աճել է, սակայն դոլարային արտահայտություն հաշվի առնելով ռուբլու արժեքը, այն կրճատվել է շուրջ 470 միլիոն դոլարով։ Ակնհայտ է, որ այս զարգացումները չեն կարող ազդեցություն չունենալ բնակության սպառման վրա, որի հետևանքով առևտուրը 10 ամսվա գնահատականներով շուրջ 5%-ով նվազել է։ Նման պայմաններում հորետեսները սկսեցին խոսել տնտեսության անխուսափելի անկման մասին։ Միգուցե այդպես էլ լիներ, եթե չլինեին ռեսուրսների եւ ջանքերի կենտրոնացումը, կարևոր ծրագրերի եւ առաջնահերթությունների շեշտադրումը, ոչ ստանդարտություններ պայմանակող կառավարության քայլերը։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը դրսևորել է կենսունակության իր ներուժը եւ 9 ամիսների արդյունքում երկրում գրանցվել է 3.5% հնայի աճ։ Հիմնական աճը գրանցվել է գյուղատնտեսության եւ հանքարդյունաբերության ոլորտներում։ Ընդ որում, դա կատարվել է համաշխարհային շուկայում գունավոր մետաղների գների ցածր մակարդակի ֆոնին։ Հատկապես ուզում եմ շեշտել գյուղատնտեսության աճը։ Միգուցե ոմանք փորձեն այն բացատրել միայն բարենպաստ եղանակային պայմաններով, սակայն դա ճիշտ չէ։ Ճիշտ չէ անտեսել ներդրումները, ճիշտ չէ անտեսել նորանոր վերամշակող գործարանների գործարկումը, ճիշտ չէ անտեսել ոռոգվող հողերի տարեստարի ավելացող քանակը։ Թե եկամուտների նվազմամբ, թե սպառողների կողմից ծախսերի հետաձգման պայմանավորված սպառման ակնբայման արձանագրման հետ պետք չի անտեսել դրական գործոնները։ Օրինակ այն, որ 2015 թվականի սեպտեմբեր ամսին միջին անվանական աշխատավարձը կազմել է շուրջ 185,000 դրամ, արդյունքում 2014 թվականի նույն ժամանակաշրջանի համեմատ
աճելով 7.2%-ով, եւ նույն ժամանակահատվածում գնաճը կազմել է 4.7%։ Այդպիսով իրական, այսինքն գնաճի ազդեցությունից զտված աշխատավարձերը, անգամ հաշվի առնելով կենսաթոշակային հատկացումները, փոքրինչ աճել են, եւ մեր տարածաշրջանի բազմաթիվ պետություններում իրական աշխատավարձերը գրանցել են անկում։ Տարածաշրջանային զարգացումների համապատկերում, երբ թե սպառողները, թե ներդրողները իսկ կարևոր են կշռադատում ցանկացած գործարք, տնտեսության համար կարևորագույն խնդիր է ներդրումների անընդհատության ապահովումը։ Բոլոր մասնագետները եւ միջազգային կառույցները միակարծիք են. տնտեսության նման մարտահրավերների պայմաններում ղեր կարևոր է հանրային ենթակառուցվածքներում ներդրումներ ավելացնելը, բյուջեի դիվիցիտի ժամանակով ավելացման հաշվին։ Մենք գնացել ենք հենց այդ ճանապարհով եւ ավելացրել բյուջեի դիվիցիտը, թե 2015 թվականին ազգային ժողովի կողմից արդեն իսկ հաստատված ենթակառուցվածքային ծրագրերը գերակատարելով, թե մեծացնելով այն 2016 թվականի բյուջեի ծրագրում եւ հասնելով 3.5%-ի, այսպիսով շեշտելով տնտեսական աճ եւ զբաղվածություն ապահովող ենթակառուցվածքային ծրագրերը։ Անդրադառնալ նաեւ վարկերին, հաճախ ոչ պրոֆեսիոնալ մոտեցումներով թեւավորված, ոմանք քննարկում են կառավարության հատկացած վարկերի թեման, լսելով նրանց, տպավորություն է ստեղծվում, որ երկարատև բանակցությունների արդյունք հանդիսացող վարկային ծրագրերը, որոնք տարիներով մշակվել են, այս կառավարությունը միանգամից նախաձեռնեց ու 1-2 ամսում ստորագրեց։ Իրականությունը այլ է, այդ վարկերը քննարկվում եւ համաձայնեցվում են տևական ժամանակ, քանի որ լուծում են տասնամյակների հեռանկարի խնդիրներ։ Վարկերը ես կբաժանեի 3 խոշոր խմբերի։ Առաջինը՝ վարկեր, որոնք ապահովում են տարածքային հավասարաչափ զարգացման սկզբունքը, դրանք բազմազան են եւ ընդգրկում են սկսած դպրոցաշինական խոշորագույն ծրագրից, որի առաջին փուլում արդեն նախատեսվում է շուրջ 50 դպրոցների սեսմակայուն ամրացում, վերականգնում կամ կառուցում, վերջացրած մարզերում բժշկական սարքավորումներով համալրված նոր հիվանդանոցային համալիրների, բժշկական կենտրոնների եւ պոլիկլինիկաների կառուցման ծրագրերով։ Երկրորդը՝ ենթակառուցվածքային վարկերն, որոնք ընդգրկում են հյուսիս հարավը եւ կենսական նշանակության այլ ճանապարհները, դեպի Վրաստան եւ դեպի Իրան էլեկտրահաղորդակցության նոր գծերը, Վեդու, Եղվարդի, Կապսի եւ Մաստարայի ջրամբարները։ Իդեպս կառավարության կողմից գերակայություն հայտարարված ջրամբարաշինության ոլորտում 2016 թվականի առաջին երամսակում արդեն իսկ սկսվում Վեդու ջրամբարի կառուցման աշխատանքները։ Վարկերի 4-րդ խմբի նպատակն է աջակցություն բյուջեին։ Այդ արտոնյալ վարկերը, որը միջազգային կառույց, հենց այնպես առանց բարեփոխումների ծրագրերի չի հատկացնում, այսինքն այդ վարկերը ոչ թե կառավարության ուղված փրկուղակ են, այլ կապացույց կատարվող ռազմավարական բարեփոխումների նկատմամբ հավատի առկայության, եւ նրանց նպատակը ոչ թե բյուջետային փոսեր լծնել է, այլ այդ բարեփոխումների իրականացմանը աջակցելը։ Հարգելի գործընկերներ, պետականորեն ֆինանսավորող ծրագրերից ոչ պակաս կարևոր են զարգացումները մասնավոր հատվածում։ Բարելավել է երկրի ներդրումային դիրքը, օտարերկրյա ուղղակի ներդրումները 2014 թվականի 3 երամսակների նկատմամբ աճել են ավելի քան 17 միլիարդ դրամով եւ 2015 թվականի սեպտեմբերին հասել 125 միլիարդ դրամի։ Հարկ եմ համարում շեշտել, որ պետության կողմից նախաձեռնված ենթակառուցվածքների ծրագրերը ունեն երկարաժամկետ հեռանկար, ինչը խթանում են նաեւ մասնավոր ներդրումները։ Օրինակ, կառավարության կողմից դեպի Վրաստան եւ դեպի Իրան էլեկտրահաղորդակցության նոր ենթակառուցվածքների կառուցումը առաջացրել է հետաքրքրություն մասնավոր ներդրողների շրջանում։ Այսպես, մի քանի շաբաթ առաջ կառավարությունը հավանություն տվեց օտարերկրյա ներդրողների կողմից ավելի քան $200 միլիոն արժողությամբ գազատուրբինային էլեկտրակայանի կառուցմանը։ Ի դեպ, խոշորացավալ այս մասնավոր ներդրումը մեկ լումայով անգամ չի ավելացնում մեր պետական պարտքը, չի պահանջում որևէ ֆինանսական երաշխիք կառավարությունից։ Այդպիսին է նաև ամուսարի հանգագործական նախագիծը, որը ևս ունի երկարաժամկետ հեռանկար։ Այն կսկսի ծավալվել 2016 թվականին, շուրջ $370 միլիոն այս ծրագիրը, որը ամբողջ կարողությամբ կսկսի գործել 2 տարվա ընթացքում, կապահովի ավելի քան 1500 աշխատատեղ։ Վստահ եմ, որ նման ներդրումները դեռ ավելանալու են։ Հարգելի պատգամավորներ, համաշխարհային եւ տարածաշրջանային ներկայիս զարգացումների եւ միտումների համատեքստում մեր առաջնահերթ խնդիրը արտաքին մարտավերներին դիմակայելով մակրոտնտեսական կայունություն եւ տնտեսական աճ ապահովելն է։ Հաճախ հարցեր են հնչում կառավարությունը, թե ինչու մենք լիարժեք չենք օգտվում ռուսական շուկայում ստեղծված արտահանման նոր հնարավորություններից, ինչու մեր արտանունը Ռուսաստանի դաշտում չի ավելանում,
չպետք է մոռանալ, որ կառավարությունը չէ, որ արտահանում են, դա մասնավորի գործառույթն է, կառավարության խնդիրն է ստեղծել անհրաժեշտ գործիքներ, ձեռք բերել որոշակի պայմանավորվածություններ, աշխատել հայկական արտադրողի հետ, եւ մենք դա անում ենք, բայց միևնույն ժամանակ խնդրում եմ ընդունենք նաեւ մեկ այլ իրողություն. Նոր հնարավորությունների ստեղծման պահին մեր արտադրողները չունեին բավարար ներուժ, պատրաստ չէին արագ արձագանքել եւ ապահովել արտադրանքի ծավալների մեծացումը, պետք է խելամիտ ժամանակահատվածում փոխել արտադրանքի տեսականին եւ գնային քաղաքականությունը, լինի դա գյուղմթերք թե արդյունաբերական արտադրանք, եւ չպետք է սպասել ակնթարթային հաջողությունների. Այդ հաջողությունները կգան, երբ մենք ձեր ձեռքի տված սովորենք միմյանց օգնելով շարժվել ժամանակի պահանջներին համահունչ։ Աշխատատեղերի ստեղծումն ու բարելավումը հնարավոր են միայն արտաքին շուկաներում լարված մրցակցության պայմաններում գործող մեր տնտեսվարողների համար բարենպաստ և խթանող միջավայրի ստեղծմամբ։ Օրինակ, կառավարությունը տեղական տեխնոլոգիաների ոլորտում ոչ թե նոր ձեռնարկություններ է ստեղծել, այլ օրենսդրական նախաձեռնություն է ցուցաբերել, որով ոլորտի նոր ստեղծող ձեռնարկություններին արտոնություններ են տրամադրվել, արդյունքը երկար սպասել չտվեց։ Այս տարի Digitech-ի ամենամյա ցուցահանդեսի ժամանակ արդեն 38 նորաստեղ ձեռնարկություն ցուցադրում էին իրենց աշխատանքները։ Այս հաջողությունները մեզ դրտեցին սկսելու քննարկել մասնավոր պետություն համագործակցությամբ նոր երրորդ սերնդի տեխնոլոգական համալսարան ստեղծելու գաղափարը, որը նախադրյալներ ունի դառնալու ազգային ծրագիր։ Մեկ այլ օրինակ, տնտեսական ծանր պայմաններին կառավարությունը այս տարի 10 միլիարդ դրամ ավելի ավելացած արժեքի հարկ է վերադարձրել արտահանողներին, գործընթացը դարձնելով ավելի արագ և դյուրին, խթանելով արտահանումը։ Մենք քննարկում ենք մինչև տարեվերջ այդ թիվը ևս 5 միլիարդ դրամով ավելացնելու հնարավորությունը, կամ սրտարարության և կարկտարարության հետևանքով տուժած գյուղացական տեսությունների հետաձգված վարկային պարտավորությունների և գյուղատեսության ոլորտում մատչելի վարկային ռեսուրսներ ապահովելու համար տրամադրել են լրացուցիչ 10 միլիարդ դրամ։ Սա նպաստող, բայց ոչ բավարար գործոն է արտահանման ավելացման կամ գյուղատեսության աճի համար։ Հարցերի մի հատված էլ վերաբերում է սոցիալական ոլորտին, հաճախ հարցադրումներ են լինում. իսկ ինչ է անում կառավարությունը, ինչպես է պահպանում սոցիալական ապահովության մեխանիզմները։ Սոցիալական առումով, եթե շատ երկրներ վերանայել են արդենից գործող պարտավորությունները, ապա մեր կառավարությունը անշեղորեն պահպանել է իր տված խոստումները, նաև նոր ծագող թերևս չգործող պարտավորությունների մասով։ Օրինակ, ժամանակավոր անաշխատունակության նպաստերի քաղաքականության փոփոխությունների շնորհիվ ներդրվեց չաշխատող մարության նպաստի ինստիտուտը, և 2016 թվականի հունվարի 1-ից այն կտրամադրվի ևս մոտ 30,000 մայրերին, ինչը որպես ժողովրդագրության խթանման կարևորագույն խնդիր երկար տարիներ չէր գտնում իր լուծումը։ Այս նպատակով 2016 թվականի պետական բյուջեով նախատեսվել է մոտ 4 միլիարդ դրամ։ Հարգելի պատգամավորներ, եկող տարի մենք նախաձեռնել ենք մի շարք կարևոր դեպի ապագան միտված ծրագրեր։ Առաջինը, ինչպես արդեն նշեցի, որ մինչև 2025 թվականը տնտեսության հեռաներկարային զարգացման ծրագրի վերանայումն է։ Երկրորդ կարևորագույն ծրագիրը մինչև 2036 թվականը էներգետիկ համակարգի զարգացման ռազմավարությունն է, որը կսահմանի ուղենիշեր տնտեսության ողնաշարը հանդիսացող կարևորագույն աշխույժի համար, կխթանի համակարգ օտարերկար ներդրումների գրավումը, կապահովի կայուն զարգացման նախադրյալներ։ Երրորդ կարևոր նախաձեռնությունը այսօրից ակտիվորեն քննարկող անկախության տարիների ամենահամալիր և ամենահամապարփակ հարկային բարեփոխումների փաթեթի ընդունումն է։ Ես արդեն նշել եմ այս սկզբունքները, որոնք ֆինանսների նախարարությունը պետք է դնի հարկային փաթեթի հիմքում։ Դրանք են երկարաժամկետ աճի խթանում, չկենտրոնանալով կարճաժամկետ արդյունքների վրա, երկրի մրցունակության և ներդրումային գրավչության բարձրացման համար հարկային համակարգում հիմնական շեշտը դնել սպառման հակման վրա, կատարվող բարեփոխումները բոլոր ժամանակահատվածներում պետք է բերեն բյուջեի եկամուտների ավելացման, որպես առաջնային ռեսուրս դիտարկելով հարկահավաքման արդյունավետության բարձրացումը և հարկատուների համար պայմանների դյուրացումը, նախատեսել արտոնությունների աստիճանական փոխարինում սուբսիդիաներով, այն դեպքում, երբ հնարավոր լինի դրանց թիրախավորված տրամադրումը կարիքավոր խավերին, փոխհատուցելով գների հնարավոր աճը։
Բարեփոխումները պետք է իրագործվեն 3-5 տարվա ընթացքում հարկային համակարգում կայունություն եւ սահունություն ապահովելու նպատակով։ Հարգելի գործընկերներ, մի առիթով Ուինստոն Չերչիլը ասել է. Յուրաքանչյուր խելացի մարդ միշտ կարող է կազմել հաղթական ծրագիր, բայց մեկ պայմանով, եթե ինքը չէ այդ ծրագրի իրականացնողն ու պատասխանատուն։ Այս խոսքերը ես հիշեցի, երբ բյուջեն ներկայացնելուց հետո այն սկսեցին քննարկել տարբեր հարթակներում և հնչում էին գնահատականներ, թե կարելի էր ավելի հավակնոտ բյուջե ներկայացնել և տնտեսական առավել մեծ աճի ցուցանիշ ամրագրել։ Այո, ամեն ինչ էլ կարելի էր գրել և ասել, եթե դու չես դրա պատասխանատուն, և եթե դու չես լինելու ասվածի և հետո այդպես էլ չարվածի կրողը։ Կարծում եմ, որ բյուջետային քննարկումների ժամանակ ելույթ ունեցողները պետք է իրենց առաջարկություններին մոտենան իրականացնողի պատասխանատվությամբ։ Վստահ եմ, որ մեր երկրին արժանի տնտեսական հաջողություններ մենք կարող ենք ապահովել միայն ներառելով բոլոր առողջ ուժերին, քննարկելով բոլոր կառուցողական առաջարկները, այն առաջարկները, որոնք ենթադրում են ոչ միայն հաղթական դապտիներ, այլ պատասխանատվության մեծ զգացում։ Նման մոտեցում մենք կարող ենք ձևավորել միայն հանդուրժողականության հիման վրա, սուր, բայց կառուցողական քննարկումների արդյունքում, միասնաբար ընդունված որոշումների անշեղ կատարման միջոցով։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ ևս մեկ անգամ շեշտել, կառավարությունն ունի տնտեսության զարգացման իր տեսլականը և ունի քաղաքական կամք այն դարձնել իրականություն, ներառելով մեր հասարակության կառուցողական մոտեցումները։ Վստահ եմ, որ միասին կզարգացնենք ու կշնորհեցնենք մեր երկիրը, մեր Հայաստանը։ Շնորհակալ եմ։